5 մարդ է զոհվել, 6-ը վիրավորվել Չեռնիգովի մարզի Պրիլուկի քաղաքում ռուսական անօդաչուների հարվածներից։ Քաղաքի հրշեջ ծառայության պետը իր տամբլատակներից հանել է կնոջը, աղջկան ու 1 տարեկան թոռնիկին, զոհված։ Խարկովում դրոնների հարձակումից բնակելի շենքեր են հրդեհվել, 18 վիրավոր, այդ թվում 2 երեխա տարբեր վնասվածքներով հիվանդանոցներ են տեղափոխվել։ Այս գիշեր Կիևը 29 անօդաչու է արձակել Ռուսաստանի ուղղությամբ։ Ռուսական հոպը դրոնները որսացել և խոցել է Բելգորոդի, Ռոստովի, Վորոնեժի մարզերում, տուժածներ չկան։ Շփման գծի գրեթե բոլոր ուղղություններում նահանջում են ուկրաինական ստորաբաժանումները։ Ռուսները մտադիր չեն կանգնել և ըստ Պուտինի վերջին հայտարարության արդեն նաև բանակցել։ Кто вообще ведет переговоры с террористами? Կրեմլի ղեկավարը առաջին անգամ մեկնաբանել է Բրյանսկի և Կուրսկի մարզերում տեղի ունեցած պայթյունները, որոնց հետևանքով 7 մարդ է զոհվել, 121-ը վիրավորվել, և դրանք ահաբեկչություն է անվանել։ Խոսելու թեմա չունի Պուտինը ուկրաինական վերնախավի հետ։ Что и без того нелегитимный режим в Киеве. Կիևի առանցայն էլ ոչ լեգիտիմ ռեժիմը, որը ժամանակին Ուկրաինայում զավթել է իշխանությունը, աստիճանաբար վերածվում է ահաբեկչական խմբավորման, իսկ նրա հովանավորները դառնում են ահաբեկիչների աջակիցներ։ Пытаясь запугать Россию, киевская верхушка перешла к организации террористических актов. Փորձելով վախեցնել մեզ, Կիևյան վերնախավը անցել է ահաբեկչական գործողությունների, միևնույն ժամանակ խնդրելով դադարեցնել ռազմական գործողությունները 30 կամ 60 օրով, հանդիպել բարձր մակարդակով։ Но как же проводить в этих условиях подобные встречи? Ինչպես այս պայմաններում հանդիպում անցկացնել։ Ինչի մասին խոսել։ Ով է ընդհանրապես բանակցում նրանց հետ, ովքեր խաղադրույք են անում ահաբեկչության վրա։ Кто делает ставку на террор с террористами? Շանոմնի наши. Շարունակում է հակասական հայտարարություններ անել Զելենսկին, մի կողմից հրադադար է խնդրում, մյուս կողմից ռուսական առաջարկները վերջնագիր անվանում, Ստամբուլյան բանակցությունները անարդյունավետ։ Ռուսներին և ուկրաինացիներին խաղաղության հասցնելու ամերիկացիների ջանքերն էլ կարծես անպտուղ են մնալու։ Պուտինի հետ վերջին հեռախոսազրույցից հետո Թրամփը խոստովանել է, որ խաղաղությունը դեռ մոտ չէ և որ Մոսկվան ստիպված կլինի վճռական արձագանքել Ուկրաինայի կողմից ռուսական ռազմավարական օդակայանների վրա հարձակումներին։ Երբ, որտեղ և ինչպես այս հարցերին կպատասխանեն մեր զինվորականները, երբ ճիշտ ու նպատակահարմար համարեն։ Պուտին-Թրամփ վերջին զրույցի ֆոնին Wall Street Journal-ին հայտնի է դարձել, որ Պենտագոնը որոշել է հատուկ վազրիչները, պայթուցիչները, որոնք տալիս էր Ուկրաինային ռուսական անօդաչու թռչող սարքերի խոցման համար տրամադրել Մերձավոր Արևելքում տեղակայված ԱՄՆ ռազմաօդային ստորաբաժանումներին։ Իսկ Պենտագոնի ղեկավար Փիթ Հեքսեթը առաջին անգամ չի մասնակցելու Ռամշտայն ձևաչափով հանդիպմանը, որը պիտի քննարկի Ուկրաինային տրվող ռազմական աջակցությունը։ Ուկրաինան զինելու ամերիկյան նախկին որոշումների չեղարկումը կստիպի արդյոք կողմերին ընդունել ամենակարևոր պատերազմը դադարեցնելու որոշումը, պարզ չէ։ Զովինար Բարխուդարյան, Անի Խանդիլյան, Հայլուր։